Բաց նամակ Նիկոլ Փաշինյանին, կոնսենսուս մինուս ինտելեկտի մասին, հարգելի պարոն Փաշինյան, հարգելի Նիկոլ, երկար էի մտածում անդրադառնամ արդյոք ձեր այն արտահայտությանը, թե Հայաստանը ձախողված պետություն է, թե այնուհանդերձ թողնեմ, որ պատմության գրկում մնա հերթական անհաջող ձևակերպումը, բայց ի վերջո որոշեցի մի օգտակար ծառայություն մատուցել։ Եվ այսպես, 2005 թվականից սկսած խաղաղության հիմնադրամը և Foreign Policy ամսագիրը հրապարակում են ձախողված պետությունների Failed State Index-ը։ Հատկանշական է, որ որոշակի պահից սկսած ինդեքսը վերանվանվեց խոցելիության ինդեքսի, քանի որ պետությունները, այսպես ասած, ինքնասիրություն են դրսևորել ու պայքարել, որ իրենք չանվանվեն ձախողված։ Նախընտրելի է խոցելի բառը, քանզի այս կամ այն տիրույթում կամ բոլորում միասին կարող են լինել այդպիսին, այս կամ այն չափով։ Այս ինդեքսը հեղինակավոր է և շատ է մեջբերվում հատկապես գիտական շրջանակներում, քանի որ համապարփակ է, ներառելով 12 չափանիշներ՝ պետության անվտանգությունից մինչև քաղաքական սոցիալ-տնտեսական գործոնները։ Յուրաքանչյուր տարի ինդեքսը կազմելու համար ուսումնասիրվում է մոտ 10,000 աղբյուր, մշակվում է 40-ից 45 միլիոն հոդված և զեկույց։ 2019 թվականին խոցելի երկիրը, այսինքն վարչապետի Սիրազ եզրութաբանությամբ, ձախողվածը համարվում է Եմենը, զբաղեցնելով առաջին տեղը, իսկ ամենակայունը Ֆինլանդիան է իր 178-րդ տեղով։ Հայաստանը 105-րդն է այս զեկույցում, երբևէ, կրկնում եմ, երբևէ չի դիտարկվել որպես ձախողված, ավելին վերջին 10 տարիների ընթացքում, այսինքն ըստ ձեզ ձախողված կառավարման ժամանակաշրջանում բարելավել է իր դիրքերը, 10 տարվա ընթացքում գրանցելով 7.6 կետով առաջընթաց։ Այս տարի ևս Հայաստանը, թեկուզեք ձեր նոր Հայաստանը, բարելավել է դիրքերը, սակայն կան ցուցանիշներ, որոնք անկում են ապրել ու դրանք մտածող մարդու համար շատ մտահոգիչ են։ 2019 թվականի ինդեքսով, այսինքն ձեր մարդակենտրոն կառավարության իշխանության օրոք, Հայաստանից ուղեղների արտահոսքը հասել է 7 տարվա մաքսիմումին։ Մեկ այլ թիվ, գործող քաղաքական ուժի ընտրվող ինդեքսը, գիտականորեն էլիտաների նկատմամբ վերաբերմունքը մնացել է նույնը։ Հաստորեն, ի հեճուկս բոլոր պնդումների, իշխանափոխության գործոնը կարծես թե մեծ ազդեցություն չի ունեցել։ Համոզված եմ, հաջորդ տարի ըստ արժանվույն կգնահատվեն դատական իշխանության նկատմամբ ճնշումները, քաղաքական հետապնդումները, աննկատ չի մնա դատարանների շրջափակման փառահեղ ակցիան և մենք, իհարկե, այս առումով կունենանք առաջընթաց։ Հարգելի պարոն վարչապետ, խնդրում եմ, եթե այսուհետ ևս անդիմադրելի է ձեր ցանկությունը Հայաստանը անվանել ձախողված պետություն, ապա գոնե կիրառեք համաշխարհային եզրութաբանությամբ խոցելի բառը, ու եթե իրականում գոյություն ունի նման փաստաթուղթ, այն տվողներին էլ հորդորեք ընթերցել միջազգային փաստաթղթեր, ավելին ընթերցելուց հետո դրանք մատուցել ճշգրտությամբ։ Ձեր ելույթում կրկին կանգ առաք ձեր կողմից այնքան սիրված, այնքան օգնող, այնքան անհրաժեշտ բառի, նախկին բառի վրա։ Երկու դիտարկում ունեմ այդ առնչությամբ։ Նախ դուք անընդհատ առիթ անառիթ վարկաբեկում եք բոլոր նախկիններին, տարբերություն չդնելով միջոցների միջև ու հավասարեցնելով բոլորին ու ամեն ինչ։ Բացի այդ, ձեր շուրթերից չի հնչել որևէ բառայի մասին, որ նախկինները ինչ-որ մի բանում թեկուզև աննշան հաջողություն են գրանցել ու ճիշտ են եղել։ Չխորշեցիք անգամ անվանել նախկին բոլոր պաշտոնյաներին բռի ու տգետ, մոռանալով հպանցիկ հայացք նետել ձեր կառավարության մի շարք անդամների կամ ձեր մերձավորագույն շրջապատում գտնվող գործարարների վրա, որոնց մեջ շատերը նախկին են։ Ի դեպ, ինչու այդ հայացքը չքսեցիք ներկաների վրա, որտեղ աչք է ծակում դիլետանտիզմի ու կայուն ինքնասիրահարվածության գերդոզավորումը, միայն չասեք ոչինչ կսովորեն, անգամ վարսահարդարը նախ սովորել է հարդարել, հետո միայն սպասարկել։ Ինչպես պատահեց, որ փոխանակ կառավարման 1.5 տարվա ընթացքում դուք ինքներդ հանգեք եզրակացության պետության ինչպիսին լինելու վերաբերյալ, դրա մասին եզրակացնում եք այդ բռի ու տգետ նախկինների կազմած փաստաթղթի հիման վրա։ Բացի այդ, ինչու եք սխալ համարում այն ամենը, ինչ եղել է նախկինում ու մի հրաշքի ուժով համարում, որ հենց այս փաստաթուղթն է ճիշտ։ Գուցե այդ նախկինները, ինչպես ամեն բան են ձախողել, նաև այստեղ են սխալ արել։ Ի դեպ, եթե այդ փաստաթուղթը գոյություն ունի, ապա ասեմ, որ դրա հեղինակները իրոք հիմարության մաստեր կլաս են ցույց տվել, և ինչպես միջազգային փաստաթղթերն են վկայում, ձեզ ուղակի խաբել են։ Ուստի դա ոչ այլ ինչ է, քան կոնսենսուս մինուս ինտելեկտ,
Երկրորդ, ընդամենը շաբաթներ առաջ ամբողջ իշխանական քարոշչյան մեքենայով հրապարակում էիք 2019 թվականի առաջին եռամսյակի տնտեսական աճի 7.2% ցուցանիշը ու հնգամյակը 1 տարում ոչի հրապարակումներ անում, փոխակերպելով եռամսյակը 7 տարում կարգախոսի։ Հիմա դա հաջողություն էր թե ձախողում, իսկ նախորդ կառավարության անցյալ տարվա նույն ժամանակահատվածի 10.6%-ը մեգաձախողում էր թե մեգահաջողություն։ Այսքանից հետո խնդրանք ու հորդոր ձեզ, ԱԱՑ Երևանի քաղաքային վարչության պետի նախկին տեղակալ ու այժմ ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանին հորդորեք, որ ձեզ բացատրի, որ պետական և ծառայողական գաղտնիք հրապարակելը հանցագործություն է, իդեպ ու ցավոք հերթականը ձեր մեծ շարքի մեջ։ Սահմանադրական դատարանի ձեր սիրելի նախագահ Վահե Գրիգորյանին հորդորեք, որ ձեզ բացատրի, որ դեռևս 2010 թվականից կա սահմանադրական դատարանի որոշում, որի համաձայն փաստաթղթի անվանումը չպետք է լինի գաղտնիք։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի նախկին տեղակալ և այժմ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին հորդորեք, որ ձեզ բացատրի անվտանգության կարևորության մասին երբեք չի կարելի մոռանալ, ու որ հենց դա է հիմնական պատճառը, որ մենք ինդեքսում երբեք չենք համարվել ձախողված պետություն։ Ձեր ասած ձախողված պետությունը այսքան տարի բոլոր իշխանությունների առաջին, երկրորդ և երրորդ նախագահների ժամանակ հաջողությամբ ապահովել է Հայաստանի ու Արցախի անվտանգությունը։ Հենց այդ անվտանգության ապահովում է ժողովրդավարության ու մնացածի համադրմամբ, որ մեզ թույլ է տվել մոտ 3 տասնյակ կետով ավելի բարձր դիրք զբաղեցնել, քան օրինակ ձեր այնքան սիրված Վրաստանը, այնքան կիրթ Ադրբեջանը և այնքան հեղափոխական Ուկրաինան, ինչպես նաև Սերբիան ու Մոլդովան։ Պատկերացնում եք, այդ պետությունները ըստ այդ ինդեքսի մեզնից ավելի ձախողված են, բայց երբեք նրանցից և որևէ մեկի ղեկավարը, հեղափոխական թե ոչ այնքան, իրեն թույլ չի տվել բարձրաձայնել, որ իրենք ձախողված են, խոցելի միգուցե, բայց ոչ ձախողված։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր և այժմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին հորդորեք, որ ներկայիս վարչապետ Փաշինյանին հորդորի, երբեմն, միայն երբեմն լսել իր նախկին ելույթներն ու մտքերը։ Գուցե այդ ժամանակ վարչապետը սկսի աշխատել և ձախողման մեղավորներ չփնտրել։ Պատգամավոր Նիկոլը վարչապետ Փաշինյանին թողասի, որ մենք, որպես ժողովուրդ, հաջողված ենք, իսկ թե ձախողված է հարկավոր գտնել, ապա այդպիսին առաջին հերթին թող համարի իրեն ու իր թիմին։ Ի վերջո, պարոն վարչապետ, պաթետիկ ելույթների փոխարեն գոնե մտքում գետ մեկ անգամ ստանձնեք պատասխանատվություն Հայաստանի ու Արցախի անվտանգության և բարեկեցության համար ու գնացեք առաջ։ Հիշեք, շարժումը ընդեմ Սերժի էր և ոչ հանուն Նիկոլի։ Հպարտ քաղաքացիները Նիկոլին վարչապետ են դարձրել ոչ թե օրը մի լեգենդ հյուսելու, այլ գործելու և մարդկանց կյանքը լավացնելու համար, ինչում և հաջողություն եմ մաղթում։ Հետ գրություն, իդեպ, մի հավատացեք նրանց, ովքեր քաղաքական կույր են անվանում ձեր բոլոր հաջողությունները չտեսնողներին, վստահ մի եղեք, որ նրանք նախորդ վարչապետերին նույն բաները չեն ասել, և դա նրանց կողմից ընդամենը պարզունակ քաղաքական հնարք չէ, սեփական քաղաքական ամբիցիաները բավարարելու համար։ Նման մարդկանց մասին ինչպես ասում են, կամ լավը, կամ ոչինչ։